Oluruz da bir diyezek. La terre, notre vaisseau. Երկիր կոչվող մեր հրթիռով կճանապարհորդեն կարեկակի շուրջ, որը կտևի մեկ տարի. Quand la lune se trouve hier, Lucina est dit comme hier dans la voiture et sur le savoir va c'est Arega qui commis. Da, Lia Lucina. Puis au fur et à mesure. Et toi Lucina charuna comme il entend ce qui est եւ գալիս է մի pa. Երբ նրա միայն մի երեսնելու սովորված դա Կիսա Լուսինն է։ Կիսա Լուսնի ժամանակ Լուսինը հատում է երկրի ուղեծիրը։ Le jour de la demi-lune. Ինչ հնարավորություն է տալիս պատկերացնել մեր մոլորակի շարժման ուղղությունը։ Իրականում մենք չենք կարող տեսնել, թե ուր է գնում մեր մոլորակը։ Իսկ Կիսա Լուսինը երկնքում ջահի նման մեծ ուղղություն է տալիս։ Մենք գնում ենք այնտեղ, որտեղ հիմա Լուսինն է։ Երկիրը ընթանում է 107,000 կիլոմետր ժամարագությամբ։ 4 ժամից մենք կլինենք այնտեղ, որտեղ այս պահին Լուսինն է։ Նայեք ձեր ժամացույցներին, նայեք Լուսնին։ 4 ժամից մենք կհայտնվենք նրա տեղում։ En regardant la demi-lune. Ամեն ինչ երկու անգամ նայելով Կիսա Լուսնին կարող ենք պատկերացնել այն անտեսանելի ճանապարհը, որով մենք պատտվում ենք Արեգակի շուրջ։ La lune on se Լուսինա ցելիս գիշեր ենք պատկերացնում։ Իսկ ինչու այն նաև ցերեկը երևում։ Արևը լուսավորում է Լուսնին։ Առավոտյան արևածագից առաջ ահա թե ինչ է տեղի ունենում։ Դեռ գիշեր է։ Լուսինը հորիզոնում է։ Իսկ Արեգակը չի երևում, բայց կարող են գուշակել, թե որտեղ է այն, նայելով Լուսնի լուսավորված մասին, որովհետև ինչպես գիտեք, Արեգակն է նրան լուսավորում։ Nous voyons la lune et les Արևոտյան արևածագում է, սակայն Լուսինն ու աստղերը դեռ երևում են։ Արեգակը կամաց լուսավորում է երկրին շրջապատող մթնոլորտը, որը կարծես վեր է ածվում շղարշի, ինչը թույլ չի տալիս տեսնել աստղերը։ Իսկ Լուսինը, որ ավելի լուսավոր է, քան աստղերը, տեսանելի է։ Լուսինը շարունակում է իր դանդաղ ընթացքը, շուտով նա Արեգակի հետ կհայտնվի նույն գծի վրա։ Քանի որ հիմա Լուսինը մի փոքր հեռու է Արեգակից, նրա ողջ երեսը ստերի մեջ է։ Լուսավորված է միայն մի բարակ շերտ, մահիկը։ Այն ամբողջ ցերեկը մենակ կլինի երկնքում։ Il sera tout seul dans le ciel bleu. Pourtant les étoiles sont là. Մի դարաստեր մենք տեղում են։ Ինչ է տեղի ունենում։ Ինչու չեն երևում։ Նրանք անհետանում են երկրին շրջապատող մթնոլորտի, որը Արեգակի կողմից լուսավորելով ստանում է կապույտ գույն գազային շերտի ետևում։ Մթնոլորտը այն օդն է, որ մենք շնչում ենք, ինչպես նաև այն կապույտ ֆիլտրը, որը ցերեկը թույլ չի տալիս, որպեսզի տեսնենք աստղերը։ Երկրի պտտվելուն զուգահեռ պտտվում է նաև մեր տեսադաշտը։ Հայտնվելով երկնքի այն մասում, որը Արեգակի կողմից լուսավորված չէ, այսինքն գիշերը, կարելի է տեսնել աստղերը։ Բացառությամբ մի քանի քաղաքների, որտեղ մթնոլորտը աղտոտված է, այնտեղ միայն ամենափայլուն աստղերն ու մոլորակներն են տեսանելի։ Այնուհետև մեր տեսադաշտը տեղափոխվում է մթնոլորտի լուսավորված մասը, երկինքը կրկին կապույտ է, եւ այս կապույտ երկնքում երևում է Լուսինը։ Երբ Լուսինը շատ է մոտենում Արեգակին, կորչում է նրա ճառագայթների տակ։ Պատկերացրեք այստեղ։ Ցերեկը Լուսինը շարունակում է իր ընթացքը, իհարկե անտեսանելի, Արեգակի աջ մասում։ Իրականում Արեգակն ու Լուսինը չեն կարող կողք կողքի լինել։ Արևը 400 անգամ հեռու է։ Միայն Լուսինը չէ, որ անտեսանելի արևի ճառագայթների տակ։ Համարյա բոլոր մոլորակները այս պահին գտնվում են նույն հատվածում։ Սատուրնը վերևում, ծախմասում, Արեգակի հետ համարյա նույն գծի վրա, անտեսանելի է։ Մերկուրին այնքան մոտ է Արեգակին, որ ամեն դեպքում նրան շատ հազվադեպ ենք տեսնում։
Venera nu-nipes, vore aregakits aynkane rarru che. Jupiter-e amenamets molorak-a, ach masum. Heravor molorakner Uran u Neptun-e verevi masum. Երբեմն Մարսը նույնպես միանում է արագյակին շրջապատող անտեսանելի ընտանիքին։ Այս շաբաթ, երբ կնայեք արևին, հիշեք այդ մասին։ Այս բոլոր մոլորակները լուսնի հետ արևի ճառագայթների տակ թաքնված շարժվում են երկնքում։ Երբ լուսինը արագյակի և երկրի հետ հայտնվում է նույն գծի վրա, դա նորալուսինն է։ Լուսինը հսկայական կոնաձև ստվեր է գցում, որն ամեն ամիս անցնում է երկրի վերևով և ներքևով։ Լուսնի ստվերը երկրի վրա չի ընկնում, որովհետև այն պատտվում է երկրի ուղեծերի նկատմամբ մի փոքր թեք ուղեծերով, որի շնորհիվ ստվերն անցնում է մեր մոլորակի վերևով և ներքևով։ Սակայն տարին երկու անգամ լուսնի ուղեծերը այնպիսի դիրքում է գտնվում, որ հնարավորություն է տալիս, որպիսի լուսինը, երկիրը և արեգակը հայտնվեն նույն գծի վրա։ Այդ ժամանակ լուսինը ծածկում է արևին և ստվեր գցում երկրի վրա, դա արևի խավարումն է։ Երևում են աստղերն ու մոլորակները։ Քանի որ լուսինը արեգակից շատ ավելի փոքր է, նրա ստվերը իրենից ներկայացնում է 200 կիլոմետր լայնություն ունեցող բարակ շերտ։ Արևի խավարման ժամանակ լուսնի ստվերը երկրի մակերեսի վրա հազարավոր կիլոմետր է անցնում։ Արևի լրիվ խավարման ժամանակ հյուսիսում և հարավում նկատելի են կիսաստվերի լայն շերտեր, դա արևի մասնակի խավարումն է, որի ժամանակ լուսինը արևին ամբողջովին չի ծածկում։ Արևի լրիվ խավարումը տեսնելու համար պետք է ճիշտ տեղում լինել և ճիշտ ժամանակին։ Իսկ դուք այն ձեր էկրաններին կտեսնեք։ Հաջորդ անգամ կիմանաք, թե ինչու արևի լրիվ խավարում հազվադեպ է լինում։ Որպեսզի լուսնի ստվերն ընկնի ուղիղ երկրի վրա, պետք է լուսինը երկրի և արեգակի հետ հայտնվի ճիշտ նույն գծի վրա և հասնի հանգույց կոչվող կետին ոչ ուշ, ոչ շուտ։ Լուսինը հանգույցի վրա հայտնվում է տարին երկու անգամ, այդ պատճառով տարեկան երկու խավարում է լինում։ Արևի լրիվ խավարման ժամանակ երկիր հասնող ստվերը 200 կիլոմետր լայնություն ունեցող շերտը։ Օրինակ 1999 թվականի օգոստոսի 11-ին, չորեքշաբթի օրը, մոտավորապես ժամը 11-ին Եվրոպայի վրայով անցնող ստվերը։ Հաջորդ անգամ ձեզ ցույց կտանք, որ արևի լրիվ խավարումը պատահաբար է լինում։ Արևը 400 անգամ ավելի մեծ է, քան լուսինը, սակայն 400 անգամ ավելի հեռու, ահա թե ինչու նրանք նույն չափի են երևում։ Միայն երկրից է հնարավոր տեսնել, թե ինչպես է լուսինը ճշգրտորեն ծածկում արևին։ Եթե Մարսի բնակիչները ուզենային խավարում տեսնեն, ապա կհիասթափ էին, Մարսը երկու լուսին ունի, բայց դրանք այնքան փոքր են արևը ծածկելու համար, այնստեղ արևի խավարումը բացառվում է։ Արևի խավարումից երկու շաբաթ առաջ կամ հետո տեղի է ունենում լուսնի խավարում, որի ժամանակ երկիրն է ստվեր գցում լուսնի վրա։ Լուսնի շնորհիվ կարող ենք տեսնել խավարման մեկ այլ տեսակ՝ աստղերի մոլորակների ծածկումը լուսնով։ Այդ ժամանակ վերջապես կարող ենք տեսնել, թե ինչպես է լուսինը շարժվում։ 1997 թվականին Հալբուկ կոչվող գիսավորը շատ մոտեցավ մեր մոլորակին և արեգակին։ Դուք այն կտեսնեք։ Միշտ նոր հանդիպում։ Բարի ճանապարհ։ Բոլորս դեպի տիեզերք։ Թարգմանությունը կատարվել է Հայաստանի հանրային հեռուստատեսությունում։ Թարգմանիչ Լավինիա Կարապետյան, ձայնագրման ռեժիսոր Հասմիկ Մարգարյան, ձայնագրման օպերատոր Ռուզաննա Նորեկյան, կարդաց Սամսոն Ստեփանյանը։